Այսօր ժամը 8-ից սկսած ընտրական բոլոր տեղամասերում ոստիկանությունը ձեռնամուխ է եղել հասարակական կարգի պահպանության ծառայության իրականացմանը, օրենսդրությամբ հստակ սահմանված շրջանակներում եւ կարգով, ավելին քվեարկության ավարտից հետո ընտրական տեղամասերում ոստիկանության ծառայությունը շարունակվելու է մինչև տեղամասային ընտրական հանձնաժողովի աշխատանքների վերջնական ավարտը եւ կեզրափակվի ընտրական փաստաթղթերի տեղափոխման ուղեկցմամբ տարածքային ընտրական հանձնաժողովներ, ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության տարածքային անձնագրային ծառայություններում հունիսի 19-ին եւ 20-ին ժամը 8-ից 20-ը սահմանվել է հերթապահություն ընտրական գործընթացին վերաբերելի ծառայությունները պատշաճ մատուցելու նպատակով։ Նշեմ նաեւ, որ օպերատիվ շտաբի կողմից այսօր առավոտյան 8-ից մինչ այս պահը վերլուծվել, քննարկվել եւ սահմանված կարգով ընթացք են տրվել քվեարկության ընթացքում տեղի ունեցած իրավախախտումների վերաբերյալ քաղաքացիներից, ոստիկանության ծառայողներից, ֆիզիկական եւ իրավաբանական անձանցից, հանձնաժողովի անդամներից, դաշինքներից, կուսակցություններից, տեղնացուներից կամ վստահված անձանցից, դիտորդներից, ԶԼՄ-ներից ստացված տեղեկությունների։ Արձանագրված ընդհանուր 141 դեպքերից, որպես հանցագործության մասին հաղորդում, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 180-181 հոդվածների կարգով ընթացք է տրվել 47 դեպքի, իսկ 94-ը չեն պարունակել առարևույթ հանցագործության հատկանիշներ եւ ստուգվում են որպես պատահար։ Վերոհիշյալ առարևույթ հանցագործության 47 դեպքերից 3-ը գրանցվել են Երևան քաղաքում, իսկ մնացած 44-ը մարզերում։ Մասնավորապես Շիրակի մարզային վարչություն 2 դեպք, Գեղարքունիքի մարզային վարչություն 10 դեպք, Արարատի մարզային վարչություն 9 դեպք, Լոռու մարզային վարչություն 5 դեպք, Կոտայքի մարզային վարչություն 11 դեպք, Տավուշի մարզային վարչություն 2 դեպք, Արմավիրի մարզային վարչություն 4 դեպք եւ Արագածոտնի մարզային վարչություն 1 դեպք։ Ստացված առարևույթ հանցագործությունների վերաբերյալ 47 հաղորդումները հիմնականում վերաբերում են քաղաքացու ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելուն 4 դեպք, տեղամասային կենտրոնում կամ դրա մուտքին հարող տարածքում բռնություն գործադրելը կամ բռնություն գործադրելու սպառնալիքը 3 դեպք, քվեարկության գաղտնիության խախտումը 6 դեպք, ընտրակաշարք ստանալը, տալը, առաջարկելը, խոստանալը, տրամադրելը 1 դեպք, ընտրական հանձնաժողովի նախագահի լիազորությունները չկատարելը կամ ոչ պաշարժ կատարելը 1 դեպք, 1-ից ավելի անգամ կամ այլ անձանց փոխարեն քվեարկելը 25 դեպք, ընտրական հանձնաժողովի աշխատանքին խոչընդոտելը, ընտրական հանձնաժողովի անդամի, թեկնածուի, այցելուի, լիազոր ներկայացուցչի, վստահված անձի, դիտորդի լիազորությունների իրականացմանը խոչընդոտելուն 1 դեպք, քվեարկության գաղտնիությունը խախտելու 1 դեպք, գույքի դիտավորության ոչնչացնել կամ վնասելը 1 դեպք, խուլիգանության սպառնալիք, բռնություն ծեծ 1 դեպք եւ ՀՀ քրորի այլ հոդվածներով նախատեսված հատկանիշներով 4 դեպք։ Նշվածներից 41-ը ընտրական իրավախախտումներ են, իսկ 6-ը այլ բնույթի։ 47 նյութերից 11-ն ուղարկվել են նախաքննության, 1-ը այլ մարմին, 35-ով նախապատրաստվում են նյութեր։ 94 պատահարների պատկերը ըստ տարածքային բաշխվածության հետևյալն է. Երևան քաղաքի վարչություն 78 դեպք, Լոռու մարզային վարչություն 6 դեպք, Շիրակի մարզային վարչություն 4 դեպք, Արագածոտնի մարզային վարչություն 3 դեպք, Վայոց Ձորի մարզային վարչություն 2 դեպք եւ Արմավիրի մարզային վարչություն 1 դեպք։ Բոլոր 94 պատահարները գտնվում են ստուգման փուլում։ Հուլիսի 19-ից ոստիկանությունում շուրջօրյա գործող դեժգից ծառայությունում մինչ այս պահը ստացվել է 87 ահազանգ։ Ահազանգերը վերաբերվել են 1-ը լրության օրը քարոշություն կատարելուն, 4-ը ընտրակաշարքին, 3-ը քվեարկությանն ուղղորդելուն, 35-ը ընտրատեղամասերում տեխնիկական բնույթի խնդիրներին եւ 44-ը տեղեկատվական բնույթի հաղորդումների։ Բոլոր դեպքերն ուղղորդվել են տարածքային մարմիններ, կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն, ուսումնասիրություններ, ստուգումներ կատարելու եւ պարզաբանում տալու նպատակով։ Միաժամանակ նշեմ, որ 2021 թվականի հունիսի 20-ին ընտրություններին մասնակցելու նպատակով ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն ու տարածքային անձնագրային ծառայությունների կողմից ժամը 19-ի դրությամբ քաղաքացիներին տրամադրվել է
356 անձահաստատող փաստաթուղթ եւ 782 լրացուցիչ ցուցակում ընդգրկելու վերաբերյալ տեղեկանքներ։